ազգային ուսումնական պլանի նշանակությունը։ Ազգային ուսումնական ծրագրեր ավանդելու կարողությունը կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտներին ուսուցանելու գործում։ Մենք շատ հաճախ լսել ենք մի պահանջի մասին, որը միշտ առաջարկում է Վրաստանի կրթության նախարարությունը։ Այդ պահանջը հնչում է այսպես. առանձնահատուկ կրթության կարիք ունեցող աշակերտների անհատական ուսումնական ծրագիրը պետք է հիմնված լինի ազգային ծրագրի վրա։ Եկեք քննարկենք, թե ինչու է կարևոր կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների ուսուցման ընթացքում առաջնորդվել ազգային ծրագրով։ Ինչպես հայտնի է, մեր երկիրն ունի հստակ տեսլական, թե ինչպիսին պետք է լինի մեր երկրի ժամանակակից քաղաքացին, երբ ավարտի հանրակրթական մակարդակը և ըստ էության պատրաստ լինի ինքնուրույն կյանքի։ Այս տեսլականը արտացոլվում է հանրակրթական ազգային նպատակների մեջ, որը սահմանված է Վրաստանի կառավարության որոշմամբ։ Պայմանագրի համաձայն հանրակրթությունը պետք է ծառայի դեռահասների համար հետևյալ ֆունկցիոնալ հմտությունների զարգացմանը։ Թվարկենք դրանցից մի քանիսը. նոր իրավիճակներին հարմարվելու, պահանջները փոխելու ունակություն, խնդիրների լուծման հմտություններ, ինքնահաստատվելիություն, առողջ ապրելակերպի հմտություններ և այլն։ Իրոք այս ցուցակը զարմանալիորեն կարևոր և նշանավոր է։ Եվ իհարկե մեծ ցանկություն կա, որ Վրաստանի յուրաքանչյուր քաղաքացի ունենա այդ հմտություններն ու արժեքները։ Ակնկալիք կա, որ այդ հմտությունների արդյունքում դեռահասի ինքնուրույն կյանքի պատրաստակամությունը կմեծանա և նա կկարողանա արդյունավետորեն արձագանքել ժամանակակից աշխարհի մարտահրավերներին։ Միևնույն ժամանակ նա կկարողանա օգուտներ բերել իրեն և հասարակության, ինչպես նաև երկրին։ Հանրակրթության ազգային նպատակները որոշելուց հետո կառավարությունը հանձնարարեց Վրաստանի կրթության նախարարությանը ստեղծել այնպիսի կրթական համակարգ, որտեղ հնարավոր կլինի աշակերտներին շատ առումներով զարգացնել և ձևավորել այդ հմտությունները։ Աշակերտների կարողությունների համապարփակ զարգացման համար Վրաստանի կրթության նախարարությունը մշակել է կրթությունը կարգավորող փաստաթուղթ, ազգային ուսումնական պլան, որը կրթական համակարգի հիմնական օրենսդրական փաստաթուղթն է։ Ազգային ուսումնական պլանը հիմնականում սահմանվում է ընդհանուր հմտություններն ու արժեքները, որոնք աշակերտը պետք է զարգացնի դպրոց հաճախելու ընթացքում։ Թվարկենք դրանցից մի քանիսը. խնդիրների լուծում, հաղորդակցություն, ուսուցում ուսուցանման ինքնուրույն գործում, պատասխանատվություն, տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործում և գրագիտություն։ Փաստաթղթում նշվում է, թե ինչ, երբ, ինչ կարգով, ինչպես պետք է տիրապետի հանրակրթական ավարտից հետո հանրակրթության ազգային նպատակներով նախատեսված հմտություններին։ Ազգային ուսումնական պլանը առարկայական մակարդակում սահմանում է առարկայական ոլորտներն ու իրավասությունները։ Միևնույն ժամանակ յուրաքանչյուր առարկայի ստանդարտում հստակեցվել են ազգային ուսումնական ծրագրի կառուցվածքային միավորները՝ հայեցակարգ, բուն գաղափար, ուսման արդյունքներ և այլն։ Ուսումնական ծրագրում մշակված ֆունկցիոնալ գիտելիքները սահմանվել են ոլորտի մասնագետների և փորձագետների կողմից, հստակեցվել են հաշվի առնելով բազմաթիվ գործոններ, վերլուծվել են հանրակրթական ազգային նպատակները, դեռահասի զարգացման առանձնահատկությունները, գիտելիքների և հմտությունների յուրացման օրինաչափությունները, ազգային ուսումնական ծրագրում տրված յուրաքանչյուր ոլորտի առարկայի առանձնահատկությունները և այլն։ Ազգային ուսումնական պլանի մշակումից հետո Վրաստանի բոլոր դպրոցներին հանձնարարվել է առաջնորդվել այդ փաստաթղթով և հետևել դրան յուրաքանչյուր դեռահասի ուսուցման գործընթացում։ Միևնույն ժամանակ որոշվել է, որ ուսուցչի գործառույթը ավելին է, քան միայն մեկ առարկայի ստանդարտի սահմաններում գիտելիքների փոխանցումը։ Ըստ ժամանակակից կրթական մոտեցումների ուսուցչի հիմնական խնդիրն է միաժամանակ կենտրոնանալ հանրակրթության, ազգային ուսումնական ծրագրի և առարկայական ստանդարտների շրջանակներում դրված նպատակների վրա և այդպիսով խթանել խոր գիտելիքների և կարողությունների զարգացմանը, ձևավորել ինքնուրույն և ճիշտ քաղաքացիներ։
Հետևաբար բացառություն չէր կարող տարածվել կրթական առանձնահատուկ կարիքներ ունեցող աշակերտների վրա եւ չնայած աշակերտների բազմազանությանը նրանց համար կարեւոր է կենտրոնանալ ազգային ուսումնական պլանում սահմանված նպատակների վրա։ Այս փաստաթղթում ներկայացված նպատակներն իհարկե արժեքավոր են եւ մնում են արդեական նաեւ նրանց համար։ Անընդունելի է համարել, որ ազգային ծրագրի համաձայն ուսումնական գործընթացի պլանավորումը հիմնավորված է միայն այն աշակերտների համար, ովքեր պատրաստ են հաղթահարել տվյալ պահանջները, իսկ առանձնահատուկ կրթության կարիքներ ունեցող աշակերտների համար դա իզուր է, քանի որ կարող են էապես տարբերվել ժամանակակից հասակակիցների ունեցած գիտելիքների մակարդակից և ավելի մեծ աջակցության կարիք ունենան, քան իրենց հասակակիցները այդ ընթացքում։ Միևնույն ժամանակ պետք է հիշել, որ չնայած ազգային ուսումնական պլանում սահմանված նպատակները հավասարապես կարևոր են բոլոր աշակերտների համար, ուսման գործընթացը բոլորի համար նույնական անցկացնելը կլինի անհիմն նույնիսկ անհնար։ Որպեսզի առանձնահատուկ կրթության կարիքներ ունեցող աշակերտը առաջընթաց ունենա նպատակներին հասնելու ճանապարհին և հնարավորինս ձեռք բերի ազգային ուսումնական ծրագրով սահմանված գործարական գիտելիքներ, կարևոր է ուսումնական գործընթացը պլանավորել բնութագրի վրա հիմնվելով։ Դա անելու համար գուցե ուսուցիչը պետք է որոնի աշակերտին գիտելիքներ փոխանցելու անհատական մոտեցումներ և ուղիներ և հատուկ աջակցություն ցուցաբերի։ Որոշ դեպքերում առազգային ուսումնական ծրագրի առարկայական ստանդարտի շրջանակներում անհատապես դրված նպատակների ձևավորումը անխուսափելի կլինի։ Այստեղից էլ կարելի է անհատական ուսուցման ծրագրի սահմանումը անել։ Ուսուցիչը պետք է խուսափի այն տարբերությունից, ավելին կարևոր է, որ նա հավատարի մնա հետևյալ սկզբունքներին։ Անկախ աշակերտների կարողությունների տարբերությունից, բոլորը պետք է կենտրոնանան ազգային ուսումնական ծրագրի նպատակների վրա։ Աշխատել նույն ճանասիրությամբ, որպեսզի բոլոր աշակերտները առաջընթաց և արդյունքներ գրանցեն։ Հնարավոր է աշակերտի համար նույնական արդյունքներ չգրանցվեն։ Կարողանալ գնահատել աշակերտի գիտելիքները, չնայած նրա նվաճումները կարող են էապես տարբերվել իր հասակակիցների նվաճումներից։